Ինչո՞ւ Աստված ստեղծեց սատանային, եթե սատանան պետք է դառնար մարդկանց տառապանքների պատճառը։ Ինչո՞ւ Աստված ստեղծեց սատանային, եթե նա գիտեր, որ սատանան պիտի դառնար փորձությունների, վշտերի ու մոլորության պատճառ։ Եկեք այս հարցին մոտենանք ոչ թե մարդկային վախով, այլ աստվածային ճշմարտության լույսով։ Աստված, երբ ստեղծեց հրեշտակներին, ստեղծեց լույսից, լիքը բարությունից, ազատ կամքով։ Չկա իրական սեր այնտեղ, որտեղ չկա ազատություն։ Սատանան սկզբում եղել է Լյուցիֆերը, լուսապայծառը կամ Արուսյակը, խելքով հրեշտակ։ Աստված նրան չի ստեղծել չար, չի ստեղծել որպես հակառակորդ։ Նա ստեղծվել է որպես մեկը, ով կարող էր մարդկանց և ամբողջ ստեղծագործությանը ծառայել։ Սակայն ահա թե ինչ է տեղի ունեցել։ Ազատ կամքը աստվածային ընծան կարող էր դառնալ կամ աստիճան դեպի երկինք, կամ անկման ճանապարհ։ Լյուցիֆերը ընտրեց հպարտությունը, ընտրեց ինքնաբարձրացումը, լինել Աստծուց վեր։